Վեմ ռադիոկայանը հրավիրում է ձեզ հոգևոր զրույցի։ Զրույցը վարում է Տեր Մեսրոպ Քահանա Արամյանը։ Սիրելի հունկնդիրներ, մեր հաղորդաշարի այսօրվա հյուրը գերաշնոր Տեր Պարքև Արքեպիսկոպոս Մարտիրոսյանն է։ Սրբազան հայր, Աստված օգնական, Աստված պահապան, նորից ուզում եմ ձեզ հայտնել մեր շնորհակալությունը այս հաղորդաշարին մասնակցելու համար։ Այսօր սրբազան հայր, ես կուզենայի, որ խոսեինք սրբության մասին։ Ինչ է սրբությունը առհասարակ։ Մարդկանց միշտ, կարծեմ բոլոր դարերում էլ տանջել է այդ յուրահատուկ ֆենոմենը։ Ինչ է սրբությունը, ինչ է կատարելությունը, դեպի ուր է ուղղված մարդկային կյանքի նպատակը։ Մենք գիտենք եկեղեցու պատմության մեջ, որ եղել են բազմաթիվ սուրբեր, այսինքն դրանք եղել են մարդիկ, որոնք եկեղեցական ավանդության մեջ դարձել են սուրբեր, արդեն իրենց կյանքում այդ մարդիկ յուրահատուկ դրսևորումներ են կյանքի ունեցել, յուրահատուկ հատկություններով են օժտված եղել, բացառիկ և մեծ դեր են խաղացել մարդկության պատմության մեջ։ Բայց նախ կուզենայի, որ խոսեինք այն մասին, թե ինչ է ընդհանրապես սրբությունը, որպես աստվածաբանական դրույթ, կատեգորիա, ինչ է դա։ Նախ պետք է ասենք, որ կատարյալ սուրբը դա Աստվածն է։ Ինքն է միայն սուրբ և կատարյալ սրբությունը ինքն է իր մեջ պարունակում։ Իսկ մարդ արարածը ինքը պետք է ձգտի սրբությանը, պետք է ամեն մի մարդ արարած փորձի սրբանա և մակրագործվի։ Եվ մենք ունենք բազմ օրինակներ, կանոնիկ սրբեր ունենք, մեր և մյուս Մերկուր եկեղեցիները, և մարդ միայն այն ժամանակ է սրբանում, երբ որ իր վրա է իջնում Սուրբ Հոգին։ Միայն Սուրբ Հոգու աչքի ժամանակ մարդ կարող է սրբանալ և սրբության աստիճանի հասնել, առանց դրա անհնարին է։ Բայց որպեսզի մարդ հասնի նրան, որպեսզի Սուրբ Հոգին իջնի և բնակվի իր մեջ, նա պետք է նախապատրաստվի, նա պետք է նախապատրաստի իր մարմինը, իր մտքերը, իր հոգին, իր զգացմունքները, ինչպես դա պետք է անի։ Դրա համար նա պետք է նախ պահի բոլոր պատվիրանները, որոնք տրված են Աստծո կողմից կամ որոնք մեզ են հասել Սուրբ Գրքի միջոցով։ Պետք է պահոցողության մեջ լինի, պետք է զղջումի ապաշխարության ճանապարհով անցնի իր կյանքը, պետք է հարատև աղոթքների մեջ լինի, պետք է բազում ողորմածություններ և բարի գործերով զարդարի իր կյանքը։ Ինքը պետք է մաքրի իր ներքին տաճարը, իր հոգին և մարմինը, որպեսզի այն դառնա հաճելի Աստծո համար, որ նա գա և բնակվի իր մեջ։ Երբ որ Սուրբ Հոգին բնակվեց, այդ ժամանակ մարդ սկսում է սրբանալ և ստանում է մի սքանչելի նոր որակի զորություն, աստվածային զորություն, որի շնորհիվ մենք կարող ենք իմանալ, որ այդ մարդը իսկապես սրբությանը արժանի մարդ է և իսկապես սուրբ։ Ինչպես եք մենք դա տեսնում։ Զանազան սքանչելի նշաններով։ Երբ որ այդ անձը, այդ սուրբը սկսում է ինքը հրաշագործել, օրինակ, իր աղոթքների շնորհիվ տկարները կամ հիվանդները առողջանում են, իր աղոթքների շնորհիվ երաշտի ժամանակ անձրև է գալիս, կամ հակառակը, երբ որ տվյալ քաղաքը կամ վայրը վատ է պահել և Աստծո հրամանով ինքը աղոթքյանում և կտրում է ժողովրդին անձրևից, ինչպես հին կտակարանում կա Եղիայի կամ Եսայի մյուս մարգարեների պարագաները։ Օրինակ, երբ որ մենք խոսում ենք սրբության վերաբերյալ, մենք պետք է այստեղ զանազանենք սրբության ընկալումը և այդ երևույթը հին և նոր կտակարաններում։ Ես կուզենայի, սրբազան հայր, այդ հարցին անդրադառնանք, փաստորեն ամփոփելով ձեր պատասխանը, կարելի է եզրակացնել, որ սրբությունը դա աստվածային ինքնագոհ էության հատկանիշ է, աստվածային հատկանիշ է, և փաստորեն արդեն այդ աստվածային ներբնակեցման փաստորեն հետևանքով, երբ որ Աստված բնակվում է մարդու մեջ, մարդը ձեռք է բերում նոր որակ, զարմանալի որակ, աստվածային որակ։ Այո։ Ճիշտ է արդյոք, եթե մենք ասենք, որ դա նաև գերբնական մի երևույթ է մարդու համար սրբությունը։ Արտասովոր և իսկապես գերբնական, որտեղ այն ինչ որի վիճակ է անելու և այն կարողությունները, որ ունի սուրբ մարդը, սովորական մարդը չունի այդ կարողությունները։ Հիմա սրբազան հայր, խոսենք սրբության պատկերի մասին, հին կտակարանյան պատկերի մասին։ Ի վերջո այդ սրբության երևույթն էլ որոշակի զարգացում է ապրում, մինչև մեր Տեր Հիսուս Քրիստոսի մարմնավորում։ Մենք տեսնում ենք հին կտակարանում բազմաթիվ մարգարեներ, Աստծո պատգամաբերներ, Աստծո խոսքը մատուցողներ, բայց մի սպասում կա, դեռևս չիրագործված մի բան կա, այսինքն կարծեք, թե այդ սրբությունը չի դարձել մարդկային բնության սեփականությունը, դա ինչ-որ աստվածային հրաշքով տրվում է խիստ որոշակի սահմանափակ
թվով մարդկանց, բայց դա չի դարձել դեռևս մարդկային բնության սեփական հատկանիշը, դեռևս օտար է մնում մարդկանց համար։ Այ ինչպիսին է այդ հին կտակարանյան պատկերը սրբության։ Մենք հին կտակարանից տեսնում ենք, թե ինչպես հրեա Աստծո կողմից ընտրված ժողովուրդը միշտ ունենում է Աստծո կողմից ընտրյալ մարդիկ, որոնք լինում են հրեա ժողովրդի կամ առաջնորդները կամ մարգարեները, աստվածային օրենքի խոսքի պատգամաբերները, ինչպիսին էին օրինակ Եղիա մարգարեն, Եսայան, Երեմիան, Դանիելը, Նեհեմիան, Ամոսը եւ մյուսները, հայտնի մարգարեները։ Եվ հրեա ժողովուրդը սրբությանը մոտանալու համար ուներ տասնաբանյա պատվիրաններ, ուներ որոշակի կանոններ, որոնք ամբողջովին գրված են հին կտակարանի մեջ։ Եվ ունենք իսկապես քանչելի երկու հին կտակարանում սուրբ անձնավորություններ, որոնք ֆիզիկական մահը չտեսան՝ Ենովկը եւ Եղիա մարգարեն, որոնք հափշտակվեցին դեպի երկինք հոգով եւ մռնով։ Եվ պետք է ասենք, որ սպասողական վիճակը, որին սպասում էին հին կտակարանյան ժողովուրդը եւ մարգարեները, բոլորը սպասում էին Մեսիայի, Փրկչի, այսինքն Հիսուս Քրիստոսի գալստյանը։ Բոլորն էին սպասում, եւ գրեթե ամեն մի մարգարի ունի մարգարեություն դրա վերաբերյալ։ Եվ իհարկե այդ հին կտակարանյան սրբերի շարքը ավարտվում է Սուրբ Հովհաննես Մկրտչով, որը մկրտեց Հորդանան գետում Հիսուս Քրիստոսին։ Հովհաննես Մկրտիչը կարծես թե եղավ հին կտակարանի ավարտը եւ նոր կտակարանի սրբության նախաշեմը։ Ինքը եղավ, չէ՞, նախակարապետը, որը պատրաստեց ճանապարհը, որը հարթեցրեց Հիսուս Քրիստոսի գալուստը նրա ճանապարհը։ Եվ երբ որ եկավ Հիսուս Քրիստոս, եւ մենք միշտ պատարագի ժամանակ ասում ենք՝ «Եղեցի, եղեցի եւ եղեցի, կատարումն օրինաց եւ մարգարեից»։ Այս ամբողջ շարք ավարտվեց Հովհաննես Մկրտչով եւ ամբողջովին ավարտվեց Հիսուս Քրիստոսի գալստյամբ, որը մի նոր դուր բացեց արդեն նոր ընտրյալ ժողովրդի համար, համայն քրիստոնեության համար։ Եվ այստեղ Հիսուս Քրիստոս, երբ որ իրեն հարց են տալիս, նա ասում է, որ ես չեմ եկել հին օրենքը փոխելու, ես եկել եմ ավելացնելու։ Սիրեք միմյանց, աղոթեք ձեր թշնամիների համար։ Նա մի այնպիսի բան է տալիս նոր ժողովրդին, նոր քրիստոնյաներին, այնպիսի պատգամներ է տալիս, որով ամեն մարդ պարտավոր է սրբանա։ Եվ այս սրբացման ակտը, գործողությունը, պրոցեսը մի նոր որակ է ստանում։ Քանզի ինքը ասում է, ես գնում եմ, բայց ձեզ մոտ եմ ուղարկելու Մխիթարիչին, Սուրբ Հոգուն, որը պետք է գա եւ ձեր մեջ բնակվի։ Ինչը մենք առաջին անգամ տեսանք մկրտության ժամանակ, երբ որ Սուրբ Հոգին Հորդանան գետում Հիսուս Քրիստոսի վրա իջավ աղավնակերպ ձևով, եւ դա տեսանք, երբ որ Պենտեկոստայի Հոգեգալստյան տոնի ժամանակ, երբ որ առաքյալները հավաքվեցին Վերնատանը, եւ Սուրբ Հոգին իջավ ամեն մի առաքյալի վրա, եւ նրանք զանազան լեզուների շնորհքներ ստացան։ Պաստորեն Սրբազան հայր, հենց Հովհաննես Մկրտչի օրինակով էլ մենք կարող ենք խոսել սրբության հին կտակարանյան այդ պատկերի մասին։ Ինքը Հովհաննեսը ասում է, որ իմ այս մկրտությունը կատարյալ չէ, այո, ջրով է, ջրով է, դա ապաշխարության մկրտություն է, եւ ասում է, ապաշխարեցեք, որտեղ մերձեցել է երկնքի արքայությունը, այսինքն խոսում է Տիրոջ Գալստյան մասին։ Ինքը արդեն իսկ վկայում է, որ ինքը ջրով է մկրտում քավության համար, բայց ասում է, գալու է ավելի հզորը, որը ձեզ կմկրտի Սուրբ Հոգով եւ հրով։ Արդեն այս Հովհաննես Մկրտչի ասած այս խոսքերում արդեն տրված է այդ տարբերությունը, այդ հզոր տարբերությունը։ Դրա համար հայտերը անվանում են ամբողջ հին կտակարանի պատմությունը ստվերակեր պատմություն, որտեղ դեռ չէր հայտնվել անստվեր եւ ճշմարիտ լույսը՝ Հիսուս Քրիստոս։ Բուն աստվածայինը, բուն աստված։ Կամ երևի կարող ենք ասել, որ դեռևս սրբությունը չէր մարմնավորվել, չէր դարձել շոշափելի իրականություն մարդկանց համար։ Եվ դա տեղի ունեցավ իդեմս Հիսուս Քրիստոսի հայտ գալով, քանզի աստված մարմնացավ մարդու մեջ։ Այսինքն կատարյալ սրբությունը, կատարյալ աստվածայինը բնակվեց մարդկային բնության մեջ։ Իհարկե, ասենք մտքի համար Սրբազան հայր, թերևս անհասանելի է այդ խորհուրդը, զարմանալի բան կա դրա մեջ, ինչպես է Աստված մարմնավորվում մարդկային փրկագործության համար, եւ հայրերը նաեւ ասում են, Աստված մարդացավ, որպեսի մարդն աստվածանա։ Այսինքն Աստծո մարդացումով արդեն մեզ տրված է, կարծեք թե, այդ սրբությանը հասնելու արդեն լիարժեք ճանապարհ է տրված։ Հիսուս Քրիստոսով բացվեց այդ ամենը, որը եւ ինչպես ասացիք, եղավ լրումը օրենքի եւ մարգարեների։ Սրբազան, այդ տիրոջ խոսքի մեջ, առհասարակ ուսուցման մեջ կան շատ զարմանալի եւ անբացատրելի բաներ։ Օրինակ, մեր Տեր Հիսուս Քրիստոս ասում է, ես գնում եմ Հոր մոտ եւ կգա Մխիթարիչը, եւ դուք գործեք նույն գործերը, ինչ որ ես գործեցի, եւ ավելին կանեք։ Այ ինչ է սա,
Նա պատգամ է թողում և հասկացնում է առաքյալներին, որ նրանք կարող են իրենց առաքինի վարքով, պահելով և պահպանելով բոլոր Քրիստոսի կողմից տրված պատվիրանները, ավելի շատ և միգուցե նաև ավելի զորեղ հրաշքներ գործել այս երկրի վրա, քանզի Քրիստոսը իր առաքելությունը ավարտեց այդ 3 տարվա ընթացքում։ Նա տալիս է մարդկանց մի այնպիսի հնարավորություն, որ նրանք կարող են զարմանալի հրաշքներ գործել այստեղ, քանզի նրանց մեջ պետք է բնակվի Սուրբ Հոգին։ Նրանք պիտի սրբանան և աստվածային զորության պիտի հրաշքներ գործեն։ Ինքը Տերն էլ, երբ որ հրաշքները գործում էր, փաստորեն Սուրբ Հոգու զորությամբ էր գործում, այսինքն ինքը Աստված էր։ Պետք է ասենք, որ Սուրբ Երթությունը միշտ միասնաբար է գործում։ Դա միասնական երթության փաստորեն ակտ է, բայց հետաքրքիր է, որ ինքը ասաց հետևյալ խոսքը, որ ամեն բան կներվի ամեն տեսակ հայություն, բացի Սուրբ Հոգու դեմ եղած հայությունից։ Այ սա էլ շատ կարևոր մի արտահայտություն է տերունական վարդապետության մեջ, կուզենայի լուսաբանեք, ինչի ամեն բան կներվի բացի Սուրբ Հոգու դեմ հայությունից։ Գիտեք, երբ որ Սուրբ Հոգու դեմ մարդ հայհոյում է, նա նախ սրբության դեմ է հայհոյում։ Առաջին, երկրորդը, ինքը մարդ հրաժարվում է, որ որևէ մի օր իր մեջ բնակվի Սուրբ Հոգին և նա ինքն էլ սրբանա, ինքն էլ մաքրագործվի։ Այսինքն կամովին մարդը կանգնում է մեղքի չարության ճանապարհի վրա, գիտակցաբար կանգնում, ինքը մերժում է այս ձևով։ Մարդ կարող է սխալմամբ չընկալի, ով էր Հիսուս Քրիստոս, ենթադրենք։ Մարդ էր, Աստված էր, Աստվածամարդ էր, կարող է սխալվել չհասկանալ, հասկանալի է, կարող է պատահել, որ մարդու միտքը ի վիճակի չէ այդ ամբարնելու։ Բայց որ խոսքը կոնկրետ գնում է Սուրբ Հոգու մասին, որ Աստվածային հոգին է, որը պետք է սրբացնի, նա արդեն գիտակցաբար մերժում և ժխտում է։ Կամովին ընտրում է չարության և մահվան ճանապարհը, էլ ինչ դրան ներել։ Ինքը կոնկրետ գործի վրա է մերժում, այսինքն կարող էր ինքը խորուրդը մարմնավորման չմբռնել, բայց ինքը կոնկրետ գործերը, որոնք տեսավ և մերժեց, այդ դա Տերը անվանում է ամենամեծ հայությունը։ Ես կարող եմ մի քիչ տերունական խոսքը սրբազան հայր այլ կերպ ներկայացնել, այսինքն յուրաքանչյուր սրբության բացահայտման մերժում ըստ էության կատարվում է նույն հոգուց, նույն այդ չար հոգուց, և դա մեծագույն հայություն է։ Ուրեմն հետևաբար սրբությունը ինքը որպես երևույթ մարդկային փաստորեն գոյության, մարդկային պատմության մեջ, դա ամենապատկառելի փաստորեն երևույթ, դրա նկատմամբ պետք է դա մի տեսակ գագաթնակետ է, որի նկատմամբ մենք միշտ պետք է ունենանք երկյուղ, քանզի դա աստվածային հատկանիշ է, որը շնորհվում է արժանի մարդկանց, ընտրյալներին։ Եվ ուրեմն պետք չէ շտապել, եթե ասենք տվյալ պահին դու չես հասկանում, թե ինչ է սրբությունը, ուրեմն պետք չէ շտապել եզրահանգումներ անել և որակումներ տալ, որովհետև կարող ես հայտնվել Սուրբ Հոգու հայության մեջ փաստորեն, որ աններելի մեղք է։ Սրբազան հայր, ես կուզենայի մի փոքր խոսենք սրբության դավանաբանական այդ կողմի մասին։ Փաստորեն սրբությունը որպես մարդկային բնության արդեն այդպես մեծագույն հատկանիշ, որպես գագաթնային որակ, դա ամրագրված է նաև հավատու հանգանակի մեջ, երբ որ մենք Սուրբ Հոգու խոստովանության այդ մասում ասում ենք, որ նա բնակվեց սուրբերի մեջ։ Փաստորեն սուրբերի մեջ բնակվելու այդ պահը, դա եկեղեցու կենթանի շարունակականության, տիերունական այդ խոսքի, որ դուք ավելին կանեք, քան ես արեցի, դրա շարունակությունն է, նաև Սուրբ Հոգու կենթանի ներկայության, սրբազան ավանդության վկայությունն է, շարունակականությունն է։ Եթե փաստորեն չլինի սրբությունը, անիմաստ է առհասարակ եկեղեցու փրկագործությունը, ուրեմն դա չի կայացել մարդկային պատմության մեջ։ Այ կուզենայի այդ մասին խոսենք, որ սրբությունը փաստորեն հավատքի փրկագործության որպես կենթանի շարունակականության ապացույց։ Դրա համար պետք է ունենալ ուղիղ ուղափառ ճշմարիտ դավանանք։ Հավատքն էլ է պահանջում մարդուց հավատքի ճշմարիտ ընկալում և դրա ճշմարիտ դրսևորումը կյանքի մեջ, և խոսքով, և գործով, և մտքով։ Դրա համար նախ ամեն մի հայ քրիստոնյա պետք է իմանա մեր եկեղեցու ճշմարիտ դավանանքը և ճշմարտապես դավանի Աստծուն, ճշմարտապես, որպեսզի ամուր կերպով կանգնած լինի փրկության ճանապարհի վրա։ Դա խիստ կարևոր է։ Եթե մարդ դավանանքի մեջ շեղվեց, իր ընկալումը աստվածայինի կամ սրբության, փրկության ընկալումը շեղում տվեց, ուրեմն նա կգնա կործանման ճանապարհով, թեկուզ այդ շեղումը շատ փոքրիկ լինի։ Դրա համար սրբության համար, փրկության համար ամեն մարդու համար խիստ կարևոր է ուղղափառ դավանությունը, ճշմարիտ դավանություն, որը մենք ունենք, որոնք մշակվել են Սուրբ Հայրերի կողմից առաջին 3 տիեզերական ժողովների ժամանակ,
որն էլ ավանդվել է մեր եկեղեցու զավակներին և սպասավորներին մինչև այսօր, որը մենք անաղարտ պահում ենք և պիտի շարունակենք անաղարտ պահել մեր ճշմարիտ դավանանք։ Սրբազանայր, եթե կարելի է մի փոքր խոսենք սրբության տեսակների մասին կամ սրբության որակների մասին, ինչպես է այդ սրբությունը իր բազմազան որակներով ի հայտ եկել մարդկային կյանքի մեջ։ Մենք ում ենք անվանում սուրբ։ Նախ վկաներին, որոնք վկայեցին Քրիստոսին, մարտիրոսներին, նահատակներին, որոնք հանուն Աստծո, հանուն հավատքի նահատակվեցին, ուղղակի չվախեցան կորցնել իրենց ֆիզիկական կամ մարմնական կյանք։ Դա հետ մյուս սրբերի տեսակն է։ Երրորդը, դա ճգնավորների ճանապարհն է, որ բազում ճգնություն անելով, ճգնելով մարդիկ հասնում են սրբության։ Կա մի ուրիշ տիպի սրբություն։ Դա ես գիտեք կանվանեի այսպես կենցաղական սրբություն, այսինքն ինչ է դա։ Կարող է լինել տանտիրուհի մայր, որ ունի զավակներ, շատ խոնարհ կին է, շատ լավ մայր է և շատ բարեպաշտ աղախին է, որ իր առաքինի կյանքով, սքանչելի ձևով կատարելով իր մոր պարտականությունը, ծնողի պարտականությունը, կնոջ պարտականությունը, և եկեղեցու աղախին լինելով, դուստրը լինելով, բարեպաշտ լինելով, նա կարող է սրբության առանձնանալ, քանզի իր ընտանիքը մաքրության մեջ պահեց, անկախտելի կապի մեջ եկեղեցու Աստծո հետ պահեց, և նա էլ կարող է առանձնանալ փրկությանը։ Միգուցե ակնհայտորեն ինքը չի երևում որպես սուրբ, առաքինի է, և իր առաքինության շնորհիվ կհասնի փրկությանը, և միգուցե մեզ համար ծածուկ կերպով կդասվի սրբերի դասում։ Ի վերջո մենք չգիտենք ով է սուրբ Աստծո առաջ։ Անշուշտ Աստված գիտի ով է սուրբ, նա միայն կարող է այդ բանը որոշել, բայց մենք պետք է ասենք, որ կան ակնհայտ հատկանիշներ, որոնց շնորհիվ եկեղեցին կամ մեր քուր եկեղեցին ունեն որոշ սահմանումներ, թե ինչպես կամ ում պետք է պաշտոնապես դասել սրբերի դասում, հատուկ կանոններ, շարականներ մշակել իրենց համար, որպեսզի նրանք էլ դառնան մեր բարեխոսները երկնքում, մեր խնդրանքի դիմաց, երբ որ մենք իրենց բարեխոսությունն ենք ակնկալում, սպասում։ Այ դուք ակնարկեցիք սրբազան հայր սրբացման կանոնի մասին։ Փաստորեն մենք այսօր չունենք սրբացման կանոն կամ մեզ չի հասել, թե ինչպես ենք մենք մեր ավանդության մեջ, կամ եղել է չի հասել, այո, ավանդության մեջ առհասարակ սրբացրել մարդկանց, բայց դատելով համենայն դեպս մեր վերջի մի քանի 100 տարվա պատմությունից կարող ենք ասել, որ հստակ կարգ այդպես սրբացման մեզանում չի եղել։ Վերջին 500-600 տարվա ընթացքում։ Այո, վերջի անգամ Սիմեոն Երևանցին ինքն է ուղղակի ձեռքով ավելացրել այնպիսի մեծանուն սուրբերին, ասենք տոնելի սուրբերի շարք, ինչպիսիք են Տաթևացին, Օձնեցին, Հովան Որոտնեցին եւ այլն։ Եվ պատարագի ժամանակ, ասենք, մենք հիշում ենք Մովսես Տաթևացու անունը, որը չկա եկեղեցական օրացույցում, բայց ի վերջո նույնիսկ սկսած 5-րդ դարից մենք ունենք շատ մեծանուն սուրբեր, սկսած Հովան Մանդակունուց եւ այլն, բայց կարծեք թե չկա մի հստակ կարգ, որով մենք սահմանենք, թե ինչպես է մեր ավանդության մեջ տեղի ունեցել։ Ուրեմն գրականությունից եկեղեցական կարելի է որոշ բաներ որսալ այդտեղից։ Երբեմն պատմիչն ասում է, այս անձը այսպիսի բաներ գործեց եւ դրա համար սուրբի համբավ ստացավ, այսինքն կարելի է այդպես ընկալել, որ այս բաների դիմաց նրանք սուրբի համբավ են ստանում, բայց պետք է ասենք, որ մենք ունենք քուր եկեղեցիներ, որոնք ունեն իրենց պահպանված սրբացման կանոնները։ Մենք կարող ենք մեր ընկերներին ասել ուղղակի առեգիտություն այդ։ Օրինակ քուր եկեղեցիները ընդունում են մի քանի տիպի սրբեր, օրինակ կա տեղային սուրբ, որ նա սուրբ է միայն այս տեղերի կամ այս շրջանի համար։ Սուրբ կա, որ թեմական, այսինքն սահմանների մեջ է սուրբ հրճակվում։ Սուրբ կա, որ տվյալ եկեղեցու սուրբ է, ազգային սուրբ է, բայց սրբեր կան, որոնք տիեզերական են, բոլոր եկեղեցիներն են ընդունում տիեզերական մեծ անուն սրբերին։ Կան այսպիսի կանոններ, որով քուր եկեղեցիները, օրինակ, փորձում են ճշտել սուրբ է, թե սուրբ չէ։ Նախ պետք է համբավ ունենա, պետք է ավանդություն լինի այդ սուրբի մասին, պետք է բազում վկայություն են լինել նրա առաքինի կյանքի մասին, նրա ճգնության մասին, նաև նրա հրաշագործությունների մասին, այսինքն կամ նշաններ են եղել նրա գերեզմանի վրա, շիրիմի վրա, կամ նրա մասուկներն են, օրինակ, հրաշագործել, կամ իր կենդանության օրոք հրաշագործություններ են տեղի ունեցել, կամ հետ մահու, երբ որ մարդիկ աղոտկով դիմում են, աղոտք են անում տվյալ սուրբին կամ անձին, և նա անմիջապես արձագանքում է։ Այսպիսի կետեր կան, որոնք բավական են համարվում, որպեսզի այս կամ այն անհատը սրբերի շարքին դասվի։ Բայց արդյոք այդպիսի կանոնի առկայությունը սրբազան տեղիք չի տա որոշակի չարաշահումների, օրինակ, ասենք կարող ենք շատ թարմ օրինակ բերել, ասենք Նիկոլայ այդ ցարի սրբացումը։ Միշտ էլ կարող է այդ մարդկային
ֆակտորը աշխատել եւ կարծեք թե մեր ավանդության մեջ որ այդպես հենց ինքն իրեն ավանդության մեջ է սրբանում, այստեղ էլ մի խորուրդ կա երևի թերևս այդ բանի մեջ։ Իհարկե այս ամենի նկատմամբ պետք է շատ զգուշ մոտենալ, զգուշորեն է պետք մոտենալ, ինչպես ասում են, չորը ցամաքին չխառնել։ Անշուշտ ամեն ժողովուրդ, ամեն եկեղեցի իր կամքի համաձայն, իր գործողության համաձայն պիտի պատասխան տա Աստծո առջև, բայց մենք պետք է իհարկե ավելի զգուշավոր լինենք։ Այստեղ իհարկե կարող է լինել մեկ այլ ծայրահեղություն մեր միջավայրի համար, արդեն անփութություն, երբ որ դու ընդհանրապես վերաբերմունք ցույց չես տալիս սրբության նկատմամբ։ Դա ուրիշ ծայրահեղություն է։ Մարդիկ իսկապես սուրբ են եւ նահատակ են եւ մենք չենք դասում իրենց սրբերի շարքում։ Դա էլ իսկապես վիրավորական վերաբերմունք է։ Մենք ունենք բազմաթիվ վկայություններ, ասենք որ մարդիկ արդեն իրենց կյանքի ընթացքում մեծ սուրբի համբավ են ունեցել եւ անմիջապես գրվել են իրենց վարքեր, օրինակ Հովանես Սարգավակ, Վարդան Արևելցի, Մխիթար Գոշ, Եսայի Նչեցի, Մխիթար Սասնեցի եւ այլ շատ մեծեր, մեծ համբավ են ունեցել, բայց ըստ էության միասնական դեռևս վերաբերմունք փաստորեն այդ անձանց նկատմամբ մենք չունենք։ Ավելին, ունեցել ենք նաեւ տեղային սուրբեր, օրինակ ես կարող եմ վկայակոչել Մխիթար Այրիվանեցուն, որը նշում է, որ փաստորեն Սուրբ Ստեփանոս Սյունեցու անունով անգամ եկեղեցի է եղել իր նահատակության վայրում եւ տարվամեջ տոն է եղել եւ միշտ եղբայրներով գնացել են այդ տոնը տոնել են, բայց հետո դա այդ երևույթը չի ընդհանրացել եւ դուրս է մնացել ընդհանուր եկեղեցական ավանդ ունից։ Ուրեմն նաև պետք է զգուշ լինել, որ անփութ չլինենք մեր սուրբերի նկատմամբ։ Ինչու՞, որովհետև մենք դրանով կարող ենք սրբել նրանց բարեխոսությունից։ Այս սրբազան հայր, եթե կարելի է մի քիչ այդ սրբոց բարեխոսության մասին ավելի մանրամասը, ի՞նչ է սուրբերի բարեխոսությունը։ Սուրբերը նրանք են, որոնք այս պահին գտնվում են երկնքում, հրեշտակների հետ միասին Վերին Երուսաղեմում, եւ որոնք ամենուր աղոթում են Հոր Աստծուն, եւ նրանք հաստատ օրեն բարեխոսում են մարդկանց համար, որոնք այստեղ երկրի վրա ապրում են։ Եվ դա շատ խիստ կարևոր է մեզ համար, որ մենք ունենք սրբեր, որոնք շարունակ բարեխոսում են մեզ համար։ Եվ այդ բարեխոսության շնորհիվ մեր ժողովուրդը կամ զանազան քրիստոնյա ժողովուրդներ փորձանքներից ազատվում են։ Մի շարք մեղքեր ներվում են Աստծո կողմից, քանզի կա խնդրող եւ բարեխոս, ինչպիսին է Մարիամ Աստվածածինը եւ ամբողջ սրբերի դասը եւ շարք։ Եվ քրիստոնյա մարդիկ պետք է իրենք շատ հաճախ դիմին սրբերի բարեխոսությանը, իր հարազատի համար, իր ծանոթի համար, նրա համար, ով որ ընկել է չարի որոգայթը, կամ հիվանդի համար, կամ մեկնեղության համար, կամ խաղաղության համար, բարեբեր եղանակների համար, զանազան կարիքների համար։ Երբ որ հաճախ մոմ ես վառում տվյալ սուրբին ուղված աղոթքով հղում ես դա, անմիջապես ավելի է բարեխոսում եւ դարձագանքվում, եւ դա շատ օգտավետ եւ ուղղակի խիստ անհրաժեշտ ամեն հայի համար։ Գնալ եկեղեցի մեկ մոմ վառել այս կամ այն սուրբի պատկերի առջև, եթե եկեցում չկա պատկերը, ուղղակի ասել, ով Սուրբ Հովհանես Մկրտիչ, ով Սուրբ Գրիգոր Լուսավորիչ, կամ ով Սուրբ Մեսրոպ Մաշտոց, խնդրում եմ քեզ բարեխոսի այս բանի համար, այս բանի համար, սրա համար եւ այլ եւ այլն։ Եվ մանավանդ այն մարդը, որ մկրտվել է տվյալ սուրբի օրը, շատ հաճախ իր պապան սուրբին պետք է բարեխոսի, նաև իր պապան հրեշտակին էլ պետք է ամեն օր աղոթքան եւ առավոտյան եւ երեկոյան, որ իր պահպանիչ հրեշտակը ավելի զորեղձով պահպանի տվյալ մարդուն։ Այսինքն մեր ազգի զավակները ավելի գրագետ պետք է լինեն եւ պետք է կարողանան օգտվեն այն հնարավորությունից, որը կա այսօր։ Շատ տրամաբանական է, չէ՞ սրբազան, երբ որ մի թակավորի ես դիմում, դու չես կարող անմիջապես նրան դիմել, բայց եթե միջնորդների միջոցով ես բարեխոսներ, որոնք ասենք շատ մտերիմ են այդ թակավորի հետ, իսկ սուրբերը դրանք Աստծո մտերիմներն են, փաստորեն մենք բնական է, որ դիմում ենք իրենց բարեխոսությանը։ Սրբոց մասունքների մասին սրբազան, այս շատ կարևոր խնդիր է, ասեմ, մի քանի պահեր կան սրա հետ կապված, հոգեբանական եւ նաեւ տարբեր մտածելակերպային շերտեր կան։ Ոմանք գտնում են, որ դա կրապաշտություն է սրբոց մասունքների նկատմամբ հարգանքը եւ ընդհանրապես սուրբերի նկատմամբ հարգանքը, ինչը մենք տեսանք, որ հանգեցնում է սուրբ հոգու դեմ հայոյության ինքնին։ Բայց ինչպես պետք է վերաբերվել սրբոց մասունքներին, որպեսզի դա կրապաշտության չվերածվի։ Ինչպես է դա լուծված եկեղեցական աստվածաբանության մեջ։ Եթե Քրիստոսի մարդեղությամբ արդեն ոչ թե արհամարվում է նյութական աշխարհը, այլ Աստված ինքն է թանձրանում եւ մարդ դառնում եւ ոգեղինացնում է այդ նյութականը, սրբագործում է այդ նյութականը, ապա շատ բնական է, որ սրբությունը արդեն մարդկային կյանքի մեջ ունենա ուրույն որակներ եւ այդ սրբոց մասունքներով գործվեն մեծամեծ հրաշքներ, այսինքն դրանք դառնան շատ կարեւոր բան մարդկանց համար, եւ դրա համար էլ եկեղեցին այդպիսի հարգանք է տածում սրբոց մասունքների
վերաբերյալ, ընդունելի է արդյոք դրա համար էլ կրապաշտություն եւ այլն, եւ կա արդյոք այդ վտանգը մեր գիտակցության մեջ, որ մենք ընկնենք կրապաշտության մեջ։ Սրբերի մասուկները մենք գիտենք, որ նրանք լինում են բուրումնավետ, հրաշագործ, եւ այդ սուրբ մասուկների նկատմամբ մենք պետք է ունենանք մեծ երկյուղ եւ միշտ պետք է տածենք սուրբ զգացմունքներ։ Եվ այդ մասուկներ առջև մենք պետք է խոնարհվենք, երկրպագենք, խնկարկենք, մոմ վարենք եւ աղոթենք, եւ այդ մասունքների միջոցով դիմելով տվյալ սուրբին խնդրենք նրա բարեխոսությունը, իմանալով, որ սա սուրբի մասունք է, ուրեմն այս անզանհատը արժանացել է սրբությանը, իր մեջ բնակվել եւ ապրել է սուրբ հոգին, այսինքն ինքն Աստված, եւ նա այսօր Աստծո մտերիմն է։ Պատկերացրեք, ինչպիսի մենք սեր եւ պաշտամունք պետք է ունենանք տվյալ սուրբի նկատմամբ, տվյալ սուրբի մասունքի նկատմամբ, եւ դա կրապաշտություն չէ, այլ Աստված պաշտություն է։ Միայն Աստված պաշտություն է։ Սրբազան հայր, այդտեղ ես կուզենայի մեկ շատ կարևոր հարց տալ։ Եթե մենք ասում ենք, որ սրբությունը փաստորեն հետևանքն է սուրբ հոգու ներբնակեցման մարդու մեջ, այսինքն սուրբ հոգին գալիս բնակվում է մարդու մեջ եւ մարդը սրբանում է, այսինքն Աստված է սրբացնում մարդուն եւ ոչ թե մարդը ինքն իրեն է սրբում, եւ Աստված այնքան է սիրում տվյալ սուրբին, որը այդ սուրբի ֆիզիկական մահից հետո, երբ որ ինքը հոգին ավանդում է, այդ մարմնի մեջ շարունակում է բնակվել սուրբ հոգին եւ դրա միջոցով տեղին ունենում հրաշքները, այսինքն այդ նշխարներին, սրբոց նշխարներին կա զուգակցված սուրբ հոգու կենթանի զորություն կա, այսինքն Աստված փառավորում է իր սուրբերին, եւ դա շատ բնական է, եւ դրա համար ենք մենք պաշտում այդ մասունքի միջոցով Աստծուն ենք պաշտում, քանզի այնտեղ է, այլ ոչ թե նյութը, այլ նյութի մեջ ապրող սուրբ հոգու շնորհքները, հասկանում եք, Աստծուն ենք օրհնում, չէ՞, մենք խաչի միջոցով պաշտում ենք բուն Հիսուս Քրիստոսին, որտեղ խաչը Հիսուս Քրիստոսի խորհրդանիշն է այս երկրի վրա, բայց սրբազան հայր, օրհնված խաչը, օծված կամ օրհնված խաչը, այսինքն մենք երկրպագում ենք այդ խաչին զուգակցված Աստվածային զորությանը եւ ոչ թե նյութին, աշուրտ իհարկե, հետեւաբար ուրեմն դա կրապաշտություն չի, դա Աստված պաշտություն, այո, դա Աստված պաշտության կարևոր էլեմենտներից մեկն է, աշուրտ սրբազան հայր, այ սրբության ընկալումը յուրաքանչյուր ժողովրդի մեջ, յուրաքանչյուր ազգի մեջ ունի իր առանձնահատկությունը։ Մեր ժողովուրդը, որպես առաջինը քրիստոնեությունը ընդունած ժողովուրդ եւ բազում նահատակությունների, ահավիճքների միջով անցած ժողովուրդ, ունի հավանաբար սրբության իր յուրահատուկ ընկալումները եւ շեշտադրումները։ Ես կարծում եմ, որ ամենատարածված, ընդունված կամ սիրված կամ ընկալված սրբության ձևը դա նահատակությունը, քանզի մենք բազում նահատակներ տվեցինք մեր հավատքի համար։ Առաջին կենթանի նահատակը դա ինքը Գրիգոր Լուսավորիչն է, որ կենթանի ձևով 12.5 տարի նահատակվեց խորվիրաբում։ Սարսափելի չարչարանքներով անցավ։ Էլ չեմ ասում, որ Ռիփսի միած գայանյաց գույսերի նահատակությունը վարթանանց եւ այլն, եւ միջև 1915 թվական, միջև եղել հանուն հավատքի 100 հազարավոր կամ միլիոնավոր մարդիկ նահատակվեցին, չուրացան մեր հավատքը։ Դա ամենատարածված եւ ամենաանկալելի, ամենա, այսպես, ամբարնելի մեր ժողովրդի կողմից սրբության ձևն է։ Չի հաշված, իհարկե, մենք ունենք սիրված մի շաք սրբեր, ամեն մի ժողովուրդ ունի իր սիրված սրբերը, եւ մենք էլ ունենք եւ ազգային սիրված սրբեր, նաեւ դիեզերական, ինչպիսին են Սուրբ Գևորգ Զորավարը, Սուրբ Սարգիսը, մի ժամանակ շատ տարածված էր հայ եկեղեցում, ունենք Սուրբ Նիկոլայոս Քանչելագործի պաշտամունքը, որտեվ իսկապես նա մեծ հրաշ գործող սուրբ էր եւ բանավանդ հիվանդություններից կամ ճանապարհորդությունների ժամանակ միշտ օգնում էր մարդկանց եւ փրկում էր չարից, հիվանդությունից եւ այլն։ Եւ մենք էլ ունենք մեր իհարկե սիրված սրբերը, դա նախ չեմ խոսում Գրիգոր Լուսավորչի մասին, նա մեր հոգևոր հայրն է, հավատող հայրն է, եւ իր ամբողջ շարավիղը, պարթևական ամբողջ տոհմը Ռիփսիմյանց գույսերն են, մեր թարգմանչած սրբերն են, դա մեր վարդանանց նահատակներն են, եւ սքանչելի մի շարք հայրապետներ ունենք, որոնք սիրված են իսկապես մեր ժողովրդի կողմից, ինչպիսին Հովհաննես Ոզնեցին, ներսես Շնորհալին, Սուրբ Գրիգոր Նարեկացին, որին մենք միշտ դիմել ենք եւ պիտի շարունակենք դիմենք նրա հրաշագործ զորությանը։ Ունենք մեր եւ ազգային եւ տեզերական սուրբեր, որ շատ են սիրված մեր ազգի մեջ, ասենք ռուս եկեղեցին իրն ունի հույն ժողովուրդը, իր սիրված սուրբերն ունի, մենք իհարկե հանում ավելի շատ էինք օրինակ պաշտում Սուրբ Անտոնիոսին, մեծն Մակարիոսին, հիմա միգուցե նվազել է մեր ժողովրդի մեջ այդ պաշտամունքը մեծ տեզերական սուրբերի նկատմամբ, դա գալիս է 70 տարվա այս հոգևոր կորուստից, որ մենք ապրեցինք, ակումից, այդ դադարկությունից իհարկե, բայց այդ ամենը աստիճանաբար ես կարծում եմ, որ վերականգնվում է եւ պիտի վերականգնվի այսօր։ Սրբազան հայր, կուզենայի նաեւ որպես վերջաբան այս հարցազրույցի խոսենք այն մասին, թե ինչ է սրբությունը
այսօր մեր կյանքում, այդ անհրաժեշտությունը մեր կյանքում, որովհետև եթե մենք խոսում ենք եկեղեցու կենդանի շարունակականության մասին, խոսում ենք Սուրբ Հոգու կենդանի այդ բարեխոսության, այդ Սուրբ Հոգու կենդանի ներգործության շարունակականության մասին ենք մենք խոսում, ապա մենք հասկանում ենք, որ սրբությունը ունի իր շարունակականությունը, այն ինչպիսին է այն այսօր մեզանում։ Խիստ կարևոր է սրբությանը ձգտել ամեն մի մարդու համար։ Դա միակ ձևն է փրկությանը հասնելու։ Եթե դու զղջում ես, ապաշխարում ես, մաքրագործվում ես, դու ձգտում ես սրբությանը, եւ դա է, որ քեզ պետք է տանի դեպի փրկություն։ Եվ դա է, երբ որ ամբողջ ժողովուրդը կամ նրա զավակները գոնե ամենամեծ զանգված ձգտում է սրբությանը, ուրեմն այդ ժողովուրդը ավելի ապահով է եւ ավելի սիրված Աստծո կողմից, քանզի Տերը տեսնում է ամեն մի նույնիսկ աննշմարելի ամեն մի փոքրիկ ճիգ դեպի սրբություն։ Եվ դա Աստծո կողմից անմիջապես գնահատվում է։ Եվ դա խիստ կարևոր է մեզ համար, մեր փրկության, մեր մակրագործության, մեր անվտանգության համար, թե հոգևոր, թե ֆիզիկական, թե մեր պետության, մեր հայրենիքի համար, կամ այս կամ այն գյուղի կամ քաղաքի համար։ Դրանք խիստ կարևոր են, եւ Իրանի այն ժողովրդին կամ այն քաղաքին, որ իր մեջ ունի կենդանի սուրբին, որը կարող է օգտվել այդ ճարագայթող աստվածային լույսից տվյալ սուրբի միջոցով, որ Աստված տվյալ սուրբի կողմից առատորեն բաշխում իր օրհնությունը եւ շնորհքներ եւ զորություններ։ Եվ ես կարծում եմ, որ մենք որպես հնագույն կամ առաջին ազգ, որ պետականորեն ընդունեց քրիստոնեությունը որպես ազգային պետական կրոն, մենք առավել եւս պետք է ձգտենք սրբությանը։ Ուղղակի պարտավոր ենք, որովհետեւ սքանչելի պատիվ ունենք Աստծո կողմից առաջին քրիստոնյա ազգը համարվելու այս երկրի վրա, եւ Տերը սпасում է, սпасելիքներ ունի մեզանից։ Եվ մենք դա պետք է արդարացնենք միայն մեր սրբությամբ, առաքինի վարքով կամ մեր ձգտումով սրբանալ։ Ուղղակի պարտավոր է։ Շնորհակալություն Սրբազան հայր այս հոգեշահ զրույցի համար։ Սիրելի ունկնդիրներ, հիշեցնում եմ ձեզ, որ մեր այսօրվա հյուրն էր գերաշնոր Տեր Պարգև Արքեպիսկոպոս Մարտիրոսյանը։ Հոգևոր զրույցներ հաղորդաշարի հերթական հաղորդումը վարեց Մեսրոպ Քահանա Արամյանը։